Իսկ այս համարից դուք անմիջապես կհասկանաք արդեն սպասվող անվանակարգը։ Միայն առաջին տպավորությամբ է այն երեխաներին ուղված։ Անթակույց բոլորս էլ սիրում ենք ֆիլմարտադրության այդ ժանրը, եւ այդ բարդ հեքիաթային գունագեղ ժանրը մեզ ինչ որ տեղ դրթում է ապրել ավելի լավատեսորեն, ավելի երջանիկ լինել։ Այսպիսով ձեզ համար բեմը լի է լինելու արևներով գեղարվեստական ղեկավար Արմեն Դիվանյան։ Արևներ,